Այս երիտասարդը դատականակների հարկադիր կատարման ծառայության զոհերից մեկն է 5000 դրամ տուգանքի պատճառով։ Ունեմ բանկային երկու հաշիվ, որոնցից երկուսի վրա էլ կալանք է դրված եւ որոնցից մեկը ուսանողական թոշակից քարտն է եղել։ Արդեն 3 ամիս Դավիթ Խաժակյանը 60-ից 70,000 դրամ ունի սառեցված վիճակում առանց դատարանի որոշման։ Այս արտադատական կարգը, որով դահական մարդկանց ըստեյության ունե զրկում է, հակասում է ընդհանուր միջև սահմանադրության։ Միրան Պողոսյանը երբեք չի համաձայնվի, որ մինչև հիմա ինքը մոտ 500,000 անգամ ոտնահարել է սահմանադրությունը առանց դատարանի որոշման քաղաքացիությունը զրկելով սեփական գույքից։ Համաձայնվել եք, որ մինչև հիմա ակասահմանադրական։ Ոչ, համաձայն չեմ, որտեղ գոյություն ունի օրենք, որը շատ բարի, շատ բարի, բայց կոնկրետ այդ օրենքով մենք ստացել ենք այդ լիազորությունը եւ մենք պարտավոր ենք դառնալու։ Այս մարդուն ուղղված հարցերը շատ էին, ոչ այդ հասցրեց ասել, որ 2015-ի ընթացքում իր ծառայությունը հարուցել է 893,000 վարույթ, հիմնականում փոքր գումարների համար։ Պետք չի հարկադիր կատարման ծառայությունը դիտարկել որպես ֆաշիստական կառույց։ Հարցերից մեկն այն էր, թե պետական պաշտոնյա Միրան Պողոսյանն ինչ գործ ունի գերշահույթներ ունեցող Քեթրին գրուպի հետ։ Քեթրին գրուպը 1997 թվականին հիմնել է Միրան Պողոսյանը։ Եվ միչև դա միչև այսօրվա իրականությունը որոշակի ժամանակահատված Միրան Պողոսյանը կառավարել է Քեթրին գրուպը։ Գումարների պակաս դահական չունի, յուրաքանչյուր վարույթից այս ծառայությունն ունի նվազագույնը 2500 դրամ, այս գումարի ուղիղ կեսը հարկադիր կատարողներինն է։ Ես ամեն օր վազելով եմ աշխատանքի գալի, հաճույքով եմ աշխատանքի գալի։ Իդեպ այդ գումարներով կարող են իրենց թույլ տալ մեքենաներ գնել, հեռավոր մարզերում էլ մարդիկ կան, որոնց պետք է այցելել են հարկադիր կատարողները։ Կա մարզեր, որ գյուղերը տեղաբաշխված են շատ հեռու, եւ այնտեղ հնարավոր չի առանց մեքենայի օգտագործման այցելություններ կատարել։